Ախուրյանի շաքարի գործարանում այսօր դժբախտ պատահար է տեղի ունեցել, աշխատակիցներից մեկը մահացել է, մյուսը սալջարդով տեղափոխվել է Գյումրիի բժշկական կենտրոն։ Ինչպես Կալային փոխանցեց Ախուրյան համայնքի ղեկավար Արծրունի Գիթյանը, մահացած աշխատակիցն այգաբացի բնակիչ է, իսկ հիվանդանոց տեղափոխված անձն Ախուրյանից է։ Գյումրիի բժշկական կենտրոն տեղափոխված տուժածի առողջական վիճակը բավարար է։ Ժամը 14-ի սահմաններում իրենց անձնական մեքենայով հիվանդը բերվել է հիվանդանոց, ըստ հարազատների ու ուղեկցողների խոսքերի, բարձրությունից վայր է ընկել, մոտ մի կես ժամ առաջ դիմելուց։ Ու օբյեկտիվ զննությամբ հիվանդի մոտ ախտորոշվել է կրծքավանդակի ձախ կեսի, ձախ գոտկային շրջանի փափուկ հյուսվածքների սալջարդ, քերծվածքներ, որը հետագայում հաստատվել է նաև գործիքային հետազոտություններով, ու կրծքավանդակի որովայնի օրգանների կողմից վնասվածքներ չունենք, սուր ինչ-որ վիրահատական, վիրաբուժական միջամտության կարիք չկա։ Հիվանդը վերցվել է դինամիկ հսկողության տակ, ընդհանուր վիճակը բավարար է, գիտակցությունը պարզ, ադեկվատ ու լուրջ վնասվածքներ չունի։ Որն է եղել դժբախտ պատահարի պատճառը, առայժմ մանրամասներ չկան։ Հարազատների փոխանցմամբ տուժածներն ընկել են բարձրությունից։ 1986 թվականին ծնված Ախուրյանի բնակիչ Շեղեն ստացիոնար բուժում է ստանում բժշկական կենտրոնում։ Մահացած քաղաքացին ծնվել է 1974 թվականին։ Շիրակի մարզի քննչական վարչությունը նյութեր է պատրաստում դեպքի մանրամասները ճշտելու համար։